Խորհրդարանական 4 ոչ իշխանական ուժերը չեն միավորվի վստահեայիմ առաջնորդ Բարուր Հայրիկյանը, ըստ նրա ընդհանուր նպատակ եւ ծրագիր չկա։ Ես միավորելու փորձ ունեմ, 96 թվականին միավորել եմ նախագահական ընտրությունների տեխնացուներին, իհարկե զոհաբերելով իմ տեխնացությունը եւ դա տևել ընդամենը 2 շաբաթ։ Ինչ է նշանակում խաղաղ պայմաններում 2 շաբաթ խոսեն, դուք միավորվում եք, թե բազար եք անում։ Դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի կարծիքով միայն իշխանապահություն պահանջելով նրանք ոչինչի չեն հասնի։ Այն ուժերը, որոնք հիմա ուզում են միավորվեն, համարյա բոլորը եղել են իշխանության մեջ, եւ մենք նրանց վարած քաղաքականության պատուգները շատ լավ տեսել ենք։ Եթե խոսքը գնար իշխանության գաղափարախոսության փոփոխության մասին, մենք միայն ու միայն կողմ կլինենք։ 4 ուժերի համախմբումը հավատչին է շնչում նաև նախախորհրդարանի անդամ Տիգրան Խզմալյանին։ Մնալով խորհրդարանի ներսում ուժերը, որ իրենց համարում են կամ հրճակում են ընդդիմադիր, իրականում օրինականացնում են անօրինական ժողովրդից զավթված ուզուրպացված իշխանությունը։ Տիգրան Խզմալյանը հայտարարում է, նախախորհրդարանը երբեք չի միանա, իրենց պահանջներն այլ են։ Մենք ոչ թե իշխանապահության միայն նպատակ ենք դրել, դա փոքր նպատակ է, մենք համակարգի փոփոխություն ենք ծրագրել։ Համակարգի փոփոխության է ձգտում նաև դեմոկրատական կուսակցությունը։ Եթե խոսքը գնում է միայն նրա մասին, որ ամեն գնով հասնել իշխանապահության, ապա դա մեզ համար ընկալելի չի պարզ պատճառով, որովհետև մենք մեխանիկական իշխանապահության, այսպես կոչված, որևէ կերպ կողմնակի չենք։ Ազգային համաձայնություն կուսակցության նախագահի տարբերություն իր գործընկերների ողջունում է այդ ուժերի համախմբումը ու հորդորում, որքան հնարավոր է արագ գործի անցնել։ Համախմբումը գնում ամբողջ քաղաքական դաշտի, եւ ովքեր որ կոպիտ ասած այդ համախմբմանը դեմ խոսեն, նրանք ցանկանում են, որ այս իշխանությունները մնան հավերժ։